Ավրորայի այս տարվա հերոսների անունները հայտնի, ինչու են հենց այսօր բացահայտում հաղթողներին, քանիսից են ընտրվել և որն է Ավրորայի բանաձևը, Հրացին Սաֆարյանն է իմացել։ Արտասովոր, բացառիկ մարդիկ, Ավրորայի հերոսները, կյանքը վտանգելով ավելի լավն են դարձնում անտեսված, խոշտանգված, անելանելի իրավիճակում հայտնված մարդկանց կյանքը։ Այս տարվա մրցանակի հավակնորդները երեքն են։ Միրզա Դինայի օգնում է Իրաքում տուժած եզդիներին նրանց օդային ճանապարհով տեղափոխելով Գերմանիա։ Հուդա Ալ-Սարարի հետաքննել և բացահայտել է Եմենում գոյություն ունեցող գաղտնի ցանցը, որտեղ կամայականորեն անազատության մեջ են պահում խոշտանգում հազարավոր տղամարդկանց և տղաների։ Զանաբուկար Մուստաֆա, փաստաբան, 2016-ին բանակցել է ահաբեկչական կազմակերպության հետ և օգնել է ազատ արձակել 100-ից ավելի երեխաների, մասնավորապես աղջիկների։ Ոչ թե հարուստ ազգ, որը արդեն ամենքին հասել է օգնում է ուրիշներին, այլ ազգ, որ ինքն է անցնում շատ դժվար ճանապարհ վերականգնման, վերածնման, խորցում է ասի շնորհակալություն և ինչ-որ ձևով աջակցի ուրիշ ազգերին։ Երախտագիտությունը պետք է դառնա բարդականություն։ Եվ այդ բարդականությունը մենք չենք կարող պարզապես պահանջելով բավարարել։ Պետք է ձևով մը կորձի տնենք այդ երախտագիտությունը։ Ավրորան առաջնորդվում է աշխարհին աջակցություն ցույց տալ, ոչ միայն պահանջել բանաձևով։ Համահիմնադիրները բացատրում են, այս գործը նվիրում են աշխարհին, քանի որ օտարների մեկնած ձեռքը փրկեց և ապրելու հնարավորություն տվեց ցեղասպանությունից փրկվածների ժառանգներին։ Մենք առաջին անգամ ոչ թե պահանջում ենք, այլ մենք տալիս ենք։ Դա չի եղել պատմության մեջ։ Ոչ հայերի, ոչ ուրիշ ազգերի մեջ։ Կասկածներին, թե բարեգործության հետևում ֆինանսական խարդախություններ են հյուսվում, Ռուբեն Վարդանյանը պատասխանում է։ Չգիտի, թե նման տեղեկատվություն տարածողներն ում ջրաղացին են ջուր լցնում կամ որ պետության շահերն են ներկայացնում։ Ավրորան մեծ և հաջողված փորձ է օգնել կարիքի մեջ գտնվողներին, երեխաներին տալ հույս և օրինակ, թե ինչպես կարող են վերականգնվել։ Սա նաև բանաձև է, ինչպես չարությանը բարություն հակադրել։ Ես միշտ ապրել եմ պարզ ու բաց և ինչ-որ գումարները աշխատել գնացել եմ բարեգործության վրա։ Դրա համար այդ կոմիտեը շատ պարզ ու հստակ նայում դեպի աչքերին, և եթե ինչ-որ մարմիններ են կարևոր իմ հետ խոսակցության, պատրաստ եմ լրիվ բաց դրա։ Բայց ոչ մի երկրում, ոչ մի տեղ, ոչ մի բան, այդպես բան չի եղել։ Նախորդ տարիների Ավրորա մրցանակակիրների կատարած աշխատանքների մասին 15 երկրում 23 ծրագիր է իրականացվում, մեծ մասը կրթական և առողջապահական։ Թվերով աջակցություն ցուցաբերվել է 850 000 մարդու։ Ավրորա 2019-ի անունը կհայտարարվի հոկտեմբերի 20-ին, տափնեկիրը կստանա $1 միլիոն մրցանակ։ Հրազին Սաֆարյան, Աշոտ Ադումյան, Լրաբեր։